ist jetzt die Sonne. Achso, jetzt gehen da die hin und aber nach der letzten war das der Zuig. Zuig die Hammer. Mit Spitzke und aber nach der Mikrat, Matiz, jetzt so sieht's. Զուգի կպատրաստելու համար մենք վերցնում ենք գունավոր թուղթ, երկու մասի ենք բաժանում այսպես, հետո մատիտով նկարում ենք ձվիկը, ահա, այսպես նկարում ենք, կտրում ենք ձվիկը, ստացվում այսպիսի ձվիկ, հետո այս ձվիկից մենք տարբեր գույներից 10 հատ պատրաստում ենք, հիմա ինձ իզան մեկ-մեկ կտա իմ կտարտած ստերը, ձվիկները, որ վերթականությամբ մենք սնենք սոսինքը, սպսենք ազարը գույնից, իմա որ գույն է ստարվից էր գույնը, իմա սոսինքը հերթականությամբ որ սոսինքը, մենք վերջի թուղթը իրար ենք կպցնում, որ մեր ձվիկը արդեն վերջնական տեսքի գա, որ ստացվի արդեն թղթից ձվիկ, և մենք հիմա թելը պատրաստենք, այսպես բոլոր կողմերից, հիմա մենք թելը պատրաստենք, պատրաստ է մեր գունավոր ձուիկը.